Շնորհակալ եմ խորհրդարան, հարգելի քաղաքացիներ, ինչու ծնվեց այս օրենքի նախաձեռնությունը, որն էր գաղափարը։ Գաղափարը ծնվեց նայելով մեր շուրջը, նայելով մեր հարևան երկրներին և պետական խորհրդանիշների հանդեպ վերաբերմունքին։ Կարծում եմ պատգամավորներից բոլորը ականատես եղած կլինեն, տարբեր երկրներում ինչպիսի տարածվածություն ունի պետության հիմնական խորհրդանիշը, դրոշը, նույն մեր հարևանների մոտ, Թուրքիայում, Հունաստանում, Վրաստանում նույնիսկ, և մեր իրականության մեջ պատկերը բոլորովին հակառակն է ցավոք։ Ես ամեն օր Դավիթաշենից գալիս եմ ազգային ժողով, և ուշադիր նայելով ես օրինակ այսօր որևէ Հայաստանի Հանրապետության դրոշ այդ ամբողջ ճանապարհին չեմ տեսել։ Նույնը կարծում եմ դուք կարող եք վկայել, կամ եթե ուշադիր չեք, վաղվանից ուշադիր եղեք և ձեր երթուղում նայեք, թե ինչ պատկեր է։ Հայաստանի Հանրապետության դրոշի մասին օրենքում դրոշում էր կատարելու հիմնական նպատակը ամենատարածված պետական խորհրդանիշի դրոշի առավելագույն հանրայանացումն է պետականության հանդեպ քաղաքացիների, հատկապես երեխաների և երիտասարդների մոտ հարգալից վերաբերմունքի ամրապնդումը։ Հայաստանի Հանրապետությունում ցավոք չի ձևավորվել լայնամասշտաբ գործածման պրակտիկա, ինչը ի թիվս այլնի վկայում է պետությունից և նրա խորհրդանիշներից բնակության որոշակի օտարվածության մասին։ Եվս մեկ օրինակ բերեմ, որ նույն մեր ու ձեր հարևան Թուրքիայում կա այս հաստության մի գիրք, դրոշի կանոններ, որտեղ մանրամասն նկարագրված են դրոշի գործողության բոլոր հանգամանքները։ Կարծում ենք առաջարկող նախագիծը Հայաստանի Հանրապետության դրոշի գործածման շրջանակի էական ընդլայնման միջոցով կնպաստի ձևական ընկալումից անցմանը դեպի խորհրդանիշների բնույթի գիտակցման։ Առաջարկում է այս նախագծով կրթական, գիտական, մշակութային, մարզական բոլոր կազմակերպությունների, ինչպես նաև պետության և համայնքի կողմից հիմնադրված բոլոր իրավաբանական անձանց համար սահմանել պետական դրոշի գործածման պարտականություն։ Նաև առաջարկում է օրենքի մակարդակով կանոնակարգել պետական խորհրդանիշների հետ ուղղակիորեն ագրեսող 3 տոների սահմանադրության օրվա հանրապետության և անկախության տոների ժամանակ հանրային օգտագործման վայրերին հարող շենքերի վրա պետական դրոշի գործածման կարգը։ Նաև այս նախագծով առաջարկվում է նաև երկրորդ օրենքով, վարչական իրավախախտումների մասին օրենքով, այս օրենքի կանոնները խախտելու պարագայում համապատասխան պատասխանատվություն ենթարկել, և ես ուզում եմ համոզված լինել, որ սա այն պարագան է, որը վերաբերում է ընդդիմադիր կամ ոչ ընդդիմադիր բոլոր պատգամավորներին։ Ենթադրում եմ, ուզում եմ հավատալ, որ օրենսդրական այս նախաձեռնություն ընդունվելու պարագայում պետականամետ աշխարհայացք ունեցող քաղաքացու դաստիարակություն կդրսևորվի հայրենիքի, հասարակության բարօրության հանդեպ պատասխանատվություն, ինչպես նաև պետությանը գիտակցված ծառայելու պատրաստակամություն։ Տեղեկացնեմ ազգային ժողովին, որ հարցը քննարկվել է պետաիրավական հանձնաժողովում և կառավարությունը արել է մի շարք առաջարկություններ և հանձնաժողովում են եղել քննարկումներ, առաջարկություններ։ Հանձնաժողովը բացառիկ այն դեպքն է, երբ դրական եզրակացություն է տվել ընդդիմադիր պատգամավորի օրենքի նախագծին, և մենք պայմանավորվել ենք, որ առաջինից երկրորդ ընթերցում կաշխատենք և հնարավոր բոլոր լրացումները, շտկումները կանենք։ Շնորհակալ եմ, այսքանը։ Շնորհակալ։